պետք է ուղղակի կարողանաս գնահատել, թե այդ մարդը ինչ վիճակում է ստացել եւ ուր է հասցրել։ Հիմա եթե փոքր միջին բիզնեսը 98 թվականին կազմել է համախառն ներքին արդյունքի 13%, 2008 թվականին արդեն կազմել է 46%։ Երևի լավ կյանքից է, չէ՞, դա կատարվել լավ պայմաններից։ Հիմա նայեք, իրենք ինչ վիճակում են ստացել եւ ինչ վիճակում է հիմա, օրինակ, այս 8 տարում։ Չի ավելացել ընդհանրապես։ Փոքր միջին բիզնեսի վիճակը վատթարացել է։ Ովքեր կարողացել են 22 թվականից հետո այդ սանկցիաների շրջանցման այդ ճանապարհով ինչ որ բան բերել, տանել Ռուսաստան, նրանք ինչ որտեղ նորմալ վիճակում են։ Բայց սա կախված է կոնկրետ իրավիճակի հետ։ Սա արտադրական հզորություն չի ավելացրել ընդհանրապես։ Եւ այն օրը, երբ սանկցիաներից Ռուսաստանը ազատվի, լրջագույն պրոբլեմա ունենալու Հայաստանի տնտեսությունը, կոլապս է լինելու, ուղղակի ես դրա մեջ չեմ կասկածում։ Հիմա խոսքը գնում է այնպիսի պոտենցիալ ստեղծելու մասին, որը հարատևելի լինի, որը աշխատի։ Հիմա մեր առաջարկը սա է։